Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին։ Հունվարի 13-ին մարտական դիրքից մշտական տեղակայման վայր գնալու ժամանակ վեգանական վատ պայմանների եւ ձնահյուսի հետևանքով զոհվել է ժամկետային զինծառայող Բենյամին Մանուչարյանը։ Պարոն Պապիկյան, ես ուզում եմ, որպեսզի հանրությանը ներկայացնենք առ այս պահը պարզաբանված հանգամանքները այդ դեպքի հետ կապված, նաև ծառայական քննության արդյունքում ձեռք բերված տվյալները դեպքի հետ կապված։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ պարզաբանման հնարավորության համար։ Նախ, հարգելի հայրենակիցներ, նշեմ, որ յուրաքանչյուր դեպք դժբախտ պատահար ինձ համար անձնական դժբախտություն է եւ ծանր ցավ, եւ օգտվելով առիթից ուզում եմ նաեւ ցավակցել զինծառայողի հարազատներին դժբախտ պատահարի առիթով եւ նույն ժամանակ կորստի համար։ Անդրադառնալով հարցին ու խնդրին, ես պիտի նշեմ, որ նախ դրա ամբողջական պատկերը կարող է պարզ դառնալ ծառայական պատշաճքնության արդյունքում եւ միևնույն ժամանակ քնչական գործողությունների արդյունքում իդերև կգան բոլոր այն խնդիրները, որոնք դարձել են պատճառ այս դժբախտ պատահարի։ Իհարկե խնդիրն ունի երկու կողմ, մեկը դա բնական պայմաններն են։ Ես պիտի նշեմ, որպեսզի հանրությունն իմանա, վերջին 10 օրվա ընթացքում շատ բարդ, երբեմն անտանելի եղանակային պայմաններ են բարձր լեռնային հատվածներում։ Այս պահին մենք ունենք 200-ից ավելի դժվարամատչելի դիրքեր, ըստ էության կարելի ասել փակ, որոնք ամենօրյա ռեժիմով բացվում են, սակայն եղանակային պայմանների բերումով դրանք մշտապես փակման ենթակա են բքի եւ ծնահյուսերի պատճառով։ Եվ պիտի նշեմ նաեւ, որ սրանցից զատ կան նաեւ դժվար հասանելի ուղություններ։ Նշեմ նաեւ, որ մենք ունենք շուրջ 1 տասնյակի հասնող դիրքեր, որտեղ բոլոր տիպի եղանակային պայմաններում, այդ թվում նաեւ ամառային ամենատաք շրջանում, մեքենայով հնարավոր չի հասնել այդ դիրքերին, այսինքն ուզենք թե չուզենք, զինծառայողների տեղաշարժը մինչև այդ դիրք եւ նաեւ սննդի հասցնելը իրականացնում ենք հետիոտն կամ այլ մեխանիզմներով։ Դրանք պայմանավորված են տվյալ դիրքերի աշխարհագրական դիրքով։ Շատ կարևոր է այստեղ նշել, որ մենք գործ ունենք վերջին 3 տարվա ընթացքում ձևավորված առաջնագծի հետ, որտեղ ոչ բոլոր ուղություններն են մեզ հայտնի որպես պոտենցիալ ծնահյուսքերի ուղություններ։ Իհարկե անվտանգությունն ապահովելու համար մեր կողմից մշտապես իրականացվում են և պայթեցման աշխատանքներ, և կանխարգելիչ աշխատանքներ, բայց ունենք իրավիճակներ, երբ բնությունը անկանխատեսելի է։ Իհարկե այս խնդրի, այս պրոբլեմի դիպվածի հիմքում կա նաև պատշաճ պարտականությունները կատարելու մեջ թերացումներ։ Ես անուններ և պաշտոններ բնականաբար չեմ հնչեցնի, բայց պիտի նշեմ, որ չի կարող սա չունենալ պատասխանատուներ, բայց ինչպես նշեցի, սա կարող է ի հայտ բերել միայն պատշաճ քննությունը։ Միայն կարող եմ ասել հետևյալը, որ ակնհայտ է, որ գոնե վերադաս հրամանատարության կողմից առկա են այդ օրերի համար գրավոր հանձնարարականներ որևէ տեղաշարժ չիրականացնել։ Նշեմ, ներողություն, ավարտվել էր ուղղակի, ավարտել։ Չէ, ավարտեք, պարոն Պապիկյան։ Դե որոշեք ձեր մեջ հիմա ես։ Արձագանք, խնդրեմ շարունակեք, պարոն։ Շնորհակալություն։ Նշեմ, որ վերադաս հրամանատարության, կորպուսային հրամանատարության կողմից կան գրավոր հանձնարարականներ այդ օրերին որևէ տեղաշարժ չկատարել։ Ավելին ասեմ, հատուկ բանակային կորպուսի տարածքում այդ օրը մենք ունեցել ենք 5 զինծառայող, ում ծառայության ժամկետը ավարտվել է,
Սակայն եղանակային անբարենպաստ պայմաններով տվյալ զինծառայողների 4-ը շարունակել են մնալ իր դիրքերում եւ միայն 2 օր անց է հնարավոր եղել նրանց իջեցնել դիրքերից եւ պատշաճ զորացրել տուն։ Այս դեպքի առնչությամբ ես կարող եմ ուղղակի տեղեկատվություն տալ այն մասին, որ կա վարկած, ու այդ վարկածը բավականին հիմնավոր է, որ շատ է եղել արտաքին ճնշումը։ Եվ պետք է հորդորեմ նաև մեր քաղաքացիներին, հարազատներին, բոլոր զինծառայողների, բոլոր պարագաներում զերծ մնալ զինված ուժերի սպաների նկատմամբ անհարկի պահանջների, ստիպողական կամ զգայական վարքագծով նրանց ստիպել, որ կատարեն պարտականություններ, որոնք իրավունք չունեն կատարել։ Եղել այնպես, որ մի խումբ հատուկ տեխնիկայի միջոցով գնացել են թառաջ զինծառայողին, սակայն եղանակային պայմանները թույլ չեն տվել, որ նրանք մոտենան դիրքին, զինծառայողը եկել է նրանց ընթառաջ, բայց ձնահուսքի բերումով տեղի է ունեցել այն, ինչ տեղի է ունեցել։ Այսքանը կարող եմ ներկայացնել այս պայի դրությամբ։